ի՞նչ է նկարն իրականում, կտավին հանձնված մտահղացում, զգացողություն, երազանք, իսկ գուցե սրտի թրթիր կամ պարզապես տրամադրություն, որն այդ պահին համակել էր հեղինակին և փոխանցել արվեստ կոչվող կախարդական երևույթի միջոցով ու հասել մեզ, արդեն որպես ասելիք, նկարչի հոգու խոսք, անկեղծ ու անմիջական, որպես իսկական արվեստի գործ. Էդիկ Հակոբյան. Սովորում էի համար մեկ միջնակարգ դպրոց են, ժամանակ Միկոյանի անվան դպրոց է, Ճեմարանի, նախկին Ճեմարանի շենքը։ Հայտարարություն տեսա բանի վրա, որ կան նկարչական խմբակ և մուտքը ազատ է դպրոցում։ Մի ժամ, 45 րոպեանոց մի ժամ էր։ Չգիտեմ, այն ժամանակ դա չէի հասկանում, որ հոգին բան կա, այնպես մի ձև կա, որը որ ինքը շատ հստակ, ստույգ գիտի դու ինչ ես ուզում, դե փոքր էի, չէի իմանում, այնպես բան կա, բայց մի տեսակ այնպես կոմֆորտ զգացի այդ բանը կարդալուց, ու գնացի մեր դասատուներից մեկն էր, որ հետո դարավ կոլեգա, շաբաթը մի անգամ մեզ սովորացնում էր նկարել, շատ լավ հիշում եմ, որ ինձ այնտեղ երեք տղաներ էլ կան, որոնք գիպսից գլուխ էին նկարում, ինձ համար դա ֆանտաստիկ բան էր, ես դպրոցում ասենք երեք էի ստանում նկարչությունից լավագույն դեպքում, ինձ ասեց ես գլանը նկարի, դա գլանը ծիծաղելի էր, շատ եմ ափսոսում, որ չեմ պահել այդ բանը, ես նկարեցի տենց գծով, շատ սուր բան, տենց սուրումոր, ոնց գիտեի, Համլետ ասեց տենց չի, արի ես քեզ ցույց տամ, ամեն այդ այսքան փոքրիկ, ասենք մի 3 սանտիմետրանոց թղթի վրա ինքը գլանը սենց նկարեց, ոնց որ պետք է լինի, շատ արագ լույս ու ստվերը արեց, այդ պրոցեսը ինձ համար ոնց որ կախարդանք, դադարք սպիտակ թուղթը մեկը դառնում է ինչ-որ մի պատմություն, այդ շատ ֆանտաստիկ բան էր ինձ համար, մինչև հաջորդ դասը գալը ես մի տետր այդ գլանից նկարել էի, այնքան էի ուրախանում, որ անում եմ, հետո սկզբից չի ստացվում, հետո գնալով ստացվում է, մի խոսքով մի տարի հետո ես այն տղաները, ովքեր որ գիպսից գլուխ էին նկարում, իրանք էլի գիպսից գլուխ էին նկարում, բայց ես եկա արդեն ֆիգուրա սկսեցի նկարել, որտեվ ինձ այդ պրոցեսը աշխատանքային չափից դուրս կոմֆորտ էր, իմ հոգին ոնց որ բան խաղաղվեր այդ վիճակից էլի։ Ինչ է տալիս արվեստի աշխարհն արվեստագետին, ինքնադրսևորվելու հնարավորություն, հոգեկան հաճույք, բերկրանք, գուցե նաև տառապանք, բայց երևի թե ավելի շատ երջանկություն։ Նկարչության առաջի խնդիրներից մեկը ինձ համար ինձ ճանաչելը և իմ հոգու հետ հարմոնիկ վիճակ ունենալն է, և դա ես ամեն օր աշխատում եմ այդ ուղղությամբ, որ ես կարողանամ այդ հարմոնիան պահեմ, որովհետև երբեմն նկարելուց հետո, երբ որ լավ արդյունք ես ստացել, այսինքն նկարելուց շունչդ կտրվել է, հետո դուրս ես գալի, դուրս ու տեսնում ես մարդիկ սենց, մեկը տխուր է, մեկը իրան խոսալով գնում է, բան դու զարմանում ես, ասում ես այս մարդիկ խի ուրախ չեն, հետաքրքիր է, խի ուրախ չեն, քո բանը հոգին տենց բան վիճակ է, դու սենց լավ ես քեզ զգում, բայց այդ մարդիկ չգիտես խի տենց են, հետո նոր հասկանում ես, ախր իմ զբաղմունքը այնտեղ ամջապես կանալը տեզերքի հետ ուղակի կապ ունի, այդ մանրագույն մասնիկների բալանսի մեջ ես դու, ու ինքդ էլ մի մասնիկ ես, դու ես գործողությունն ես կատարել ու հանկարծ դուրս ես գալի այն մարդը, որը ինքը մենակ կենցաղի մեջ է ու այդ հոգսը իրան տարել է, էլ ոնց ինքը կուրախանա։ Իսկ ինչ զգացողություն է դա, նկարելը, ստեղծագործելը, արարելը, ինչքան հույզ ու միտք է միախառնվում իրար, ինչքան երազանք հանձնվում կտավին, ինչ է զգում այդ պահերին ինքը, նկարիչը։ Սկզբնական շրջանում, երբ որ դեռ չգիտեի այդ արարման խորհուրդը, այդ ինչ բան է, բաշի ոնց է, ընդհանրապես այդ հանգամանքը ոնց է կպնում իրար, երբ որ մարդը սկսում է ինչ-որ մի բան արարել, դատարկ սպիտակ կտավի վրա ինչ-որ բան արարել,
իմ դասատուներից մեկը ուսումնարանում, շատ լավ դասատու Ստեփան Գրիգորյանը, շատ ես իրան մինչև հիմա երախտապարտ եմ, ինքը ասում էր, որ դու արվեստանցում մենակ ես, մի բան մտածի, եթե դու ինչ-որ բան նկարես, ուրեմ քեզ բաց կթողեն այդ բանտից, եթե դու ոչինչ չնկարես, ուրեմ քեզ գնդակահարելու են, եթե դուրս գաս, հիմա դու կարաս քեզ հաղթահարես, որ դու որևէ բան նկարես, ինձ համար սկզբից շատ բան էր անակնկալ կամ շատ դժվար հասկանալի, ընկալելի բան էր այդ տեսակ, այդ ոնց պետք է լինի, հետո դա դարավ սովորական պարս մոտեցում նկարչության, այսինքն ես կարողացա հասկանալ այդ արարման խորհուրդը ինչից է սկսվում, ոնց է լինում, որ ինքը լինում արարում, ընդամենը ճիշտ կենտրոնացում է պետք և իմանաս ինչ ես ուզում անես, այսինքն մարդը ոնց է, իր դատողությունը իր աշխարհընկալման հետ բանա, քեզ վարիանտները առաջարկում, լիքը, տարբեր, ուղարակ, հա, բայց այդ ընդհանրը վարիանտ է, ասենք ինչ-որ մի սցենարի կամ ինչ-որ մի գործի վարիանտ է, ճիշտ են չի, ինչ-որ դու ես ուզում, բայց հոգիդ շատ հստակ գիտի դու ինչ ես ուզում, ուրեմ եթե կարողանում ես գոնե ինչ-որ չափով այդ աղաղակող բանը, դատողությունը մի քիչ ցածրացնես ու լսես հոգիդ ինչ ա ուզում, անմիջապես ընկնում ես հենց այնտեղ, որտեղ որ քեզ պետք ա, եւ այդ պրոցեսի ժամանակ միշտ չի եւ այդքան երկարատև չի լինում, բայց այդ պրոցեսի ժամանակ շատ հետաքրքիր բան ա կատարում, ես մյուս նկարիչների հետ էլ եմ խոսել այդ կտրվածքով, ովքեր որ ստեղծագործում են, իսկապես մարդու շունչը կտրվում ա, երբ որ դու չես հասկանում այդ ներկը ոնց ա գույն դառնում, այդ գույնը ոնց ա դատարկ, այդ սպիտակ պատը դառնում է տարածություն, դառնում է ծավալ, լույս, օդ, ասելիք։ Երևի յուրաքանչյուր մարդ իր ճշմարտությունն ունի այս կյանքում, իր փնտրտուքն ու հավատամքը, իսկ ինչ է որոնում արվեստի մարդն արվեստի աշխարհում, այդ ինչ գաղտնիք է, որ հանգիստ չի տալիս իրեն ու ինքը շարունակում է փնտրել ու փնտրել։ 2 ժամանակ մենք քրիստոնյա ենք, արդեն քանի դար, եւ միշտ ինձ հետաքրքրում էր այդ 12 աշակերտները, որ եղել են, իրանք օրինակ գույն ունեցել են, այդ հետաքրքրությունը իմ մեջ առաջացավ, որ ես անեմ մի հատ այդպես խորհրդավոր ընթրիկ, որ հասկանամ, գուցե այդ մարդիկ տարբեր գույների են, կամ իրանք տարբեր ծավալների են, կամ տարբեր հոտ ունեն, չգիտեմ, ու 8 ես փնտրեցի, այդ կոմպոզիցիան 8 ծեծեցի, նկարեցի, ջարդեցի, ջնջեցի, թարզա արեցի, վերջը, եկավ մի օր, երբ որ ես այդ նկարը վերջացրեցի, եւ դեռ չեմ հասկացել ես ինչ եմ արել, չեմ էլ ընկալում ինձ ինչ ա եկել վերևից, որ ես դա բանանեմ, առայժմ նոր ինֆորմացիան ինձ համար անհասկանալի է։ Այդ ժամանակ դուրս եկավ մտավ իմ ընկերը, նայեց այդ նկարին, ասաց, «Ես ի՞նչ նկար ես արել, դու առնում եմ ես այս նկարը, տեղ չգնաս»։ Ասի, «Լավ, հանա քեզ անում, ի՞նչ նկար առնել, նոր եմ վերջացրել, դեռ թաց է»։ Ասաց, «Ոչինչ չէ, առնում եմ»։ Վերջի ասաց, «Սպասի»։ Գնաց կես ժամ հետո իմ ասած գինը, այն ժամանակ այդ գնով կարել էր մեքենա առնել, պրինցիպի, 25,000 ռուբլի, հա, թիվն էլ ասեմ, լավ հիշում եմ, հենց ինձ ասեցի, որ էսի այդքան գնի է, ինքը գնաց կես ժամ հետո եկավ սենց պակետ 25-անոցների ռուբլի սովետական, բերեց, ասեց, «Հեսա, վերցրու, ես ես նկարը տանում»։ Ու տարավ այդ նկարը, հետո ես այդ նկարը մի 15 տարի կամ ավել չեմ տեսել, չգիտեմ ինչ ա եղել, դրա ճակատագիրը ոնց ա։ Մի գեղեցիկ օր այդ ընկերոջս տեսա, որին ազատ ժամանակ ուներ, ասաց, «Էդո, ուզում ես քո նկարը տեսնես»։ Ասացի, «Այո, շատ եմ ուզում»։ Դե գնանք, ասաց, «Մեր տունը մի քիչ սուրճ կխմենք եւ այդ նկարը կտեսնես»։ Երբ որ գնացինք, մտա հենց առաջի հայացքից այդ նկարը տեսա,
դեմ դիմաց շատ շքեղ պատի վրա շատ սիրուն շրջանակով արել էր ինքը։ Մեջս լրիվ տակնու վրա եղավ։ Ես ինչ եմ արել, ես խի եմ տվել իրան։ Հետո դուրս եկա, երբ որ ճանապարհին գնաց, ինքս ինձ մտածում եմ. Տես, այդքան տարի ես տարապեցի, կթա այն ինչ որ պետք անեի կամ ասեցին այն ինչ որ պետք անեին, ու հանկարծ դա իմը չի։ Ու ես նայում եմ ու զարմանում եմ, միթե այդ ես եմ արել, որովհետև այնքան դիպուկ էիք, թե որ ով պետք է դեմք ունենա, ով չունենա, այդտեղ ինչ գաղափարախոսություն կա, թե չկա, կա, չգիտեմ, զուտ կապ վերևի հետ, թե չկա, այդ ուտելիքը ինչ որ բան նշանակում է, թե չէ, եւ տենց։ Այդ խորհրդի մեջ, ստեղծագործական այդ պրոցեսի մեջ մարդը ոնց որ նկարիչը, ինչու է անբավարարված զգում, որովհետև մի բան, որ ինքը նկարում է, հենց վերջացնում է, մտածում է, որ ինքը կարող է, այն չի արել։ Միգուցե ինչ-որ բան պակաս է մնացել։ Հələ փորձեմ մի հատ ուրիշ, ավելի լավ, կամ ասիկա անմիջապես քո աչքի առաջ հնանում է այդ նկարը։ Դու, որովհետև դու ես արարել, թվում է իհարկե, որ դու ես արարել, որովհետև այդ ժամանակ դու անջատված ես, ինչ իմանաս, այդ ոնց ալնում այդ արարման խորհուրդը, հա։ Բայց հենց այդ միակ հանգամանքը, որ քեզ համարել է ինքը անակնկալ, ուրեմն տեղից էլ սկսում է, որ բոլոր ուզում են նկարիչի հետ մոտ լինեն, ընկեր լինեն։ Գույն, գիծ, պատկեր, կերպար, ինչ է նկարչական արվեստը հենց իր, նկարչի աչքերով, ինչպես է ծնվում կտավը և ով կամ ինչն է առաջնորդում նրան։ Մեր Հախվերդյան Էդիկը, պոետ, թարգմանիչ, ինքը ասաց, որ նկարչությունը այդ գեղեցիկ պատմությունն է, որը որ պետք է կարողանալ գեղեցիկ պատմել։ Ինչքան լավ կպատմես, ինքը այնքան գրավիչ կլինի։ Այդ պրինցիպը ինձ համար մի հատ նոր էջ բացեց, որտեղ ես սկսեցի նոր տեսակի նկարչություն, նոր մոտեցում։ Մի քիչ ֆիգուրատիվ առաջին դեր նոր եմ արել, բայց աբստրակցիայի մեջ էլ դա սկսեց աշխատել։ Ինչն էր այդ բանը։ Կամ մտահոգություն ենթադրենք, կամ հաճելի պահ, կամ սիրահարվածություն, կամ չգիտեմ, ըմբոստություն, որևէ ինչ որ մի կատեգորիա, հա, որ մարդը ապրում է իր առողջ կամ դատող կյանքում, այդ բանը ես սկսում եմ պատմել իմ ուզած ձևով եւ ոնց որ կպատմեմ իմ ամենացանկալի մարդուն, ու այդ պատմությունը կտավի վրա միգուցե կլինի 10, 50, 100 շերտ։ Այսինքն ամեն մի դրվագը ես պատմում եմ։ Սենց, հետո էսի սենց արեց, նա գնաց, հետո խփեց, վերցրեց, կպավ, ասեց, հետո վերջում ստացվում է ինչ։ Ինչ որ շերտերի մի քանի շերտ գծի, գույնի, լույսի, հա, համադրությունով ստացվում է մի հատ խճճված ինչ որ մի հարթություն, որը անհասկանալի է։ Այդ հենց հարթության վրա ես արդեն դնում եմ այն ասելիքը կամ այն մտայնությունը, որից ես եզրակացություն եմ, այս պատմությունը, որ պատմեցի, ինչ եզրակացություն։ Կյանք եւ արվեստ, արվեստ եւ կյանք, հետաքրքիր է, ինչպիսի դեր է խաղում իրականությունն արվեստագետ մարդու կյանքում, ավելի շատ օգնում, թե խանգարում է իրեն։ Ընդհանրապես դժվար է ասել, թե իրականությունը ինչ դեր է խաղում նաշի անհատի, ճիշտ է, կերտում է անհատին, բայց անհատ, այն ուժեղ անհատները սովորաբար ոչ ճակատագրին են հավատում, ոչ էլ այդ ընդհանուր կերտվածքին, իրանք են կերտում իրանց սցենարը, իրանք են գրում, այդ հարթությունը իրանք են ճոկում, այդ հարթության վրա այդ սցենարով իրանք սկսում են շարժվել, ամեն վարկյան ընտրելով, ես անել թե ես, այն անել թե այն։ Հիմա ընդհանուր առմամբ մեծ հաշվով Դալին ասում էր, եթե ուզում ես շքեղ արվեստ ստեղծես, պետք է շքեղ ապրես, ինքը նկատի չուներ շքեղ ապրել, որ չալաղ աջուտես, ինքը նկատի ուներ շքեղ ապրել այդ աուրայի մեջ, այդ բոհեմի մեջ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը
հրաշալի պոտենցիալ ունի, հրաշալի նկարիչներ ունի, երաժիշտներ ունի, ասեմ, մշակույթի շատ մեծ պոտենցիալ ունի, բայց մեր միջավայրը ցավոք սրտի մշակած չի, հա, խոպանա, հա, տենց ասեմ, այդ վիճակը մի քիչ մեզ հետ ապահում կամ թողում է այն վիճակի մեջ, որ միջակցությունը սկսում է առաջ գալ, որի համար ես շատ տխուր եմ։ Ճիշտ է, չեմ ասի, որ Ֆրանսիայում կամ Իտալիայում ավելի լավ է վիճակը, ընդհանուրապես ամբողջ աշխարհում է այդ բանը վիճակը գնացել, որովհետև հոգևոր այ ինդուստրիալ հեղափոխությունը ինչի համար էր, որպեսզի մարդը կարողանա ազատ ժամանակ ունենա եւ զբաղվի իր հոգևոր կրթությամբ եւ արարի հոգևոր ձևով։ Հիմա մենք ստացանք այդ ազատ ժամանակը, բայց մտածեցինք, ո՞նց ազատ ժամանակը, բա բերեք օգտագործենք այդ ազատ ժամանակը, մի քիչ էլ փող աշխատենք, որ լավ դիվան ունենք, լավ հեռուստացույց, լավ մեքենա, լավ, այսինքն այդ ազատ ժամանակը գնալով հիմա մենք չենք օգտագործում այդ հոգևոր արարման համար, որից մենք կունենայինք շքեղ, շքեղ սերունդ, որը այդ տեսակ դասերակություն կունենար հոգևոր, եւ ոչ մի դեպքում պատերազմի մասին հասկացություն չէր լինի, որ ես ուզենամ ինչ որ մեկին ունենամ, որովհետեւ իմը ինձ բավարար է։ Սերը հզոր զգացողություն է, մի երևույթ, որը մեծ դեր ունի մարդու կյանքում։ Ինչ է այն արվեստի մարդու համար, թե կյանքում եւ թե արվեստում։ Ես ընկեր ունեմ Կարեն Մամիկոնյան, որը բարդ է, ինքը երգեր է գրում, հաճախակի ինձ տալիս է հետաքրքիր գրքեր ըստ մեր շփման եզրերից, ու այդ գրքերի մեջ ես ինձ համար մի շատ հետաքրքիր բան գտա, ավելի շուտ տեղից գտա, քան ասենք քրիստոնեական դասերակությունից, որը մենք չենք ստացել այդ սովետական շրջանից, հա, եւ առանց սիրելու կամ սերը առանց փայփայելու կամ սերը միշտ գրպանումդ պահելու, հա, տենց ասեմ, շան հնար է որևէ բան ստեղծել լավ, որովհետեւ եթե մարդը չի սիրում բոլորին, ուրեմն չի կարա լավ բան ստեղծի, պետք է բոլորին սիրես, ամեն մեկին իր չափով, տենց պետք է, միշտ որ քրիստոնեության մեջ ասել են, որ սիրիր նաև թշնամուտ, դա հենց այնպես բան չի։ Ուղղակի մարդը չի կարողանում իրան հաղթահարի, ինքը իրան ճանաչի, որ կարելի է նաև թշնամուտ սիրել, որովհետև հենց որ իրան սիրում ես, ինքը անկախ քեզնից չի դառնում էլ թշնամուտ։ Ինձ համար նաև մեծ ուրախություն է, երբ որ այդ մտածողությունից գալիս է մեկ արվեստանոց ու կարողանում է հիանալ քո աշխատանքով, որ մարդիկ մտածում են, որ ինչա կարող ես հանճարեղ եմ, լավ եմ նկարում, բա ինչ պետք է սիրեն իրանք, չէ՞, բայց ես այնպես չեմ մտածում, որովհետև այն ինչ որ ես անում եմ, դա իմ հատուկ մտածողությամբ կամ իմ հատուկ խառնվածքի արգասիք է։ Հիմա պարզ, եթե այդ արգասիքը կամ մեջս էր, ուրեմն մեկն էլ ուզի չուզի ինքը պետք է մի բան սիրի դրա մեջ, իսկ եթե սիրում է իսկապես, ուրեմն դա ինձ համար մեծ ուրախություն է, որովհետև ես հասկանում եմ, որ մենք երկուսով էլ այդ բանից կարճած ենք, այդ գծից, սիրո գծից, սերը տենց բանը։ Այնուհանդերձ, ինչ է արվեստն արվեստագետ մարդու համար, աշխատանք, մասնագիտություն, թե կոչում, իսկապես դա հոգու պահանջ է, այն էլ կենսական պահանջ։ Նկարչությունը որպես մի յուրահատուկ, չգիտեմ, դա ոչ էլ մասնագիտությունն է, երևի մասնագիտությունը չի, որ միգուցե սկզբից դա որպես մասնագիտություն է ընտրում, բայց դու չգիտես ինքը մասնագիտությունն է թե չէ, հետո ինքը դառնում է քո շնչառությունը, քո միսուալյունը, դու սկի չես էլ մտածում, որ այդպես մի ժամանակ կլինի, որ դու չնկարես, կամ չես էլ մտածում, որ այդ նկարչությունը ինչ-որ մեկին կարող է պետք չի, որովհետև հիմա ասենք երբեմն մարդը ասում է, «Այն ինչի՞ դա պետք, այդքան նկարում ես»։ Մարդիկ հիմա հաց չունեն առնելու, պետք է գան նկարը տարնեն, հա, ինձ համար զարմանալի է երգի այդպես մտածողությունը, բայց
ես ոչ չեմ նկարում, որ ինչ-որ մեկին գոհացնեմ։ Ես նկարում եմ, որ առաջերտին ես ինձ ճանաչեմ։ Ես ով եմ, ինչ եմ ուզում։ Եվ ինչ ուզում եմ, ես էլ տանում եմ։ Նկարչությունը ինձ համար էս պահին ինքը ընդամենը շնչառություն է։ Ոնց որ ես շնչում եմ առանց մտածելու, նկարում եմ առանց մտածելու, բայց ինքը միակ ձևն է, որտեղ ես իմ հույզերը, զայրույթը, այդ բան զգայական բոլոր կարգավիճակները, հա, ես կարողանում եմ արտահայտել նկարչությամբ։ Կա ինչ-որ մի առանձնահատուկ իմաստ այն ամենի մեջ, ինչով որ զբաղվում է արվեստի մարդը, ինչին որ նվիրում է իր ողջ կյանքը, և որն է այդ զարմանալի խորհուրդը, որ հասու է քչերին միայն։ Եկեղեցին մեզ սովորացնում է, որ ուզում ես ենթադրենք տիեզերքի հետ կապվես կամ տիրոջ հետ կապվես, պետք է աղոթես, հա, տենց են ասում, և ոնց պետք է աղոթենք, ասում ես հայր մեր բան և այլն, հա, բայց այդ ընդամենը լոկ բարեր են, եթե դու չգիտես ոնց աղոթես, որովհետև այլ խնդիրը այդ բարակույտը, այլ խնդիրը այդ բարակույտը բանանել, արտաբերել, հա, և մի այլ խնդիրը հասկանալ, դե այդ ինչ ես ասում, այդ ոնց ալնում, այդ հոգեվիճակը, այդ կարգավիճակը ոնց է, հա, նկարչության մեջ ճիշտ նման մի բան կա, եթե դու հասկանում ես քո արածի կարևորությունը կամ ոչ կարևորությունը, չգիտեմ, քո արածի հետքը, որ պետք է մնա, որովհետև դու գնալու ես, ի վերջո քեզ ինչ-որ փոքրիկ ժամանակ է տված, այդ ժամանակի մեջ դու պետք է այդ արարում ես, չէ, մի փոքրիկ արարող ես դու, այն մեծ տեզերքի մի փոքրիկ, այսինքն դու արդեն մարդ ես, որը կարող ես հետք թողնել, հիմա ամենակարևոր արարման այդ բանի խորհրդի ամենամեծ բանը այդ հետքն է, ինչքան է ինքը մեծ, ինչքան է խոր, ինչքան այդ հետքը մարդիկ կտեսնեն, այդ հետքով կարող ես ինչ-որ մեկին առաջնորդես, հա, իմ համոզմամբ արարման խորհուրդը ընդհանրապես արվեստագետների, որովհետև ոչ մի արվեստագետ չի մտածում, որ ինքը կարող է հասարակություն փոխի կամ այսինքն ինչ փոխի, ինքը անում է ընդհանրապես, ինքը մշակն է, չէ, այդ բանը, ինքը անում է այն, ինչ որ անում է, դրանից հետո, եթե այդ հետքը իսկապես խորն է եղել, հա, ուրեմն ինքը այդ հետքը թողել է ու գնացել է, իրան կհիշեն։